Տէր, դու ինձ քննեցիր եւ ճանաչեցիր։ Դու գիտես իմ նստելն ու վեր կենալը։ Հեռուից իմանում ես իմ մտածումները։ Քննում ես իմ գնալն ու պառկելը եւ գիտես իմ բոլոր ճանապարհները, որովհետեւ դեռ խօսք չկայ իմ լեզուի վրայ։ Ահա, ով Տէր, դու բոլորը գիտես։ Ինձ շրջապատում ես իմ հետեւից ու առջեւից եւ քո ձեռքը դրել ես ինձ վրայ։ Այս գիտությունը շատ զարմանալի է ինձ համար։ Բարձր է, չեմ կարողանում հասնել նրան։ Ո՞ւր գնամ քո հոգուց եւ քո ներկայությունից ո՞ւր փախչեմ։ Եթէ վեր ելնեմ երկինք, դու այնտեղ ես, եւ եթէ պառկեմ դժոխքի մէջ, ահա դու այնտեղ ես։ Եթէ արշալոյսի թեւերն առնեմ ու բնակվեմ ծովի վերջին ծայրերին, այնտեղ էլ քո ձեռքն է առաջնորդելու ինձ եւ քո աջն է ինձ բռնելու։ Եթէ ասեմ՝ թող խաւարն ինձ ծածկի, այն ժամանակն էլ լոյս կը դառնայ իմ շուրջը։ Մութն էլ խաւար չէ քեզ համար, գիշերն էլ լոյս է ցերեկի պէս, խաւարն էլ լոյսի պէս է քեզ համար, որովհետեւ դու ստեղծեցիր իմ ներքին անդամները եւ ծածկեցիր ինձ իմ մօր որովայնում։ Գոհանում եմ քեզանից, որովհետեւ ահաւոր ու զարմանալի կերպով ստեղծուեցի։ Զարմանալի են քո գործերը, եւ իմ անձը լաւ է հասկացել։ Փորձիր ինձ, ով Աստուած, եւ ճանաչիր իմ սիրտը։ Քննիր ինձ եւ ճանաչիր իմ մտածումները, եւ տես, եթէ չար ճանապարհի մէջ եմ, առաջնորդիր ինձ դէպի յաւիտենական ճանապարհը։ Ամէն։